կընտրեիք։ Սիրտս ծակում է, էլի գնացեք, մեռնեմ ձեզ, ձեր առողջ։ Էս մեր աղբորը կընտրեի։ Այնքան ճիշտ ա խոսում, այնքան լավ ասում, մարդու լաց ա գալի։ Թաթոյանին։ Իրան կընտրեմ։ Իրա հայացքները ինձ դուր ա գալի։ Այն ուժը, որ ազգային ա, ազգային ա, ազգի մասին մտածող ուժ։ Անձամբ ես Ռուսաստանից եկել էի, որ Նիկոլ Փաշինյանին տենա, այն էլ բախտս չհաջողվեց, որ իրան տեսնեի։ Ոնց կընտրեմ, մենք Սուրբ Էջմիածնում ենք ապրում, տենց բան ոնց կարա լինի։ Դե ուրեմն պետք է ես իմ ամենավատ մարդը լինեմ, որ եկեղեցուց հրաժարվենք։ Շատ սխալ անում, որ մեր եկեղեցում միշտ զորքով վրա է գալիս, ու այդքան բան։ Պրինցիպալնի բանն ա, Կարեն Կարապետյանն ա, ես կասեի, որ մի ժամանակ վարչապետ է։ Ну, պրինցիպալնի մարդ է, կան էր։ Հետո ես կասեի, որ Սամվել Կարապետյանն ա, պրինցիպալնի մարդ ա, Քոչարյանը նաստերնի ա։ Ես ընդհանրապես չեմ զբաղվում քաղաքականությամբ, բայց ձայն կտայի Էջմիածին քաղաքին, հիացած եմ։ Ով շատ ա մտածում ժողովրդի գրպանի մասին, նրան է կընտրեմ։ 2026 թվականին կա այդպիսի քաղաքական ուժ, ում կընտրեիք։ Այո, Նիկոլ Փաշինյան հեռացեք։ Մեր երկիրը ցավալի վիճակում է։ Այսօր ոչ մեկին չես կարող վստահել, ամեն դեպքում կուզեմ, որ լինի այնպիսի մարդ, ոչ թե ֆինանսով օգտակար լինի ժողովրդին, այլ սրտացավ լինի մեր հայրենիքին, որպեսզի մեր հայրենիքը չհանձնվի թուրքի ձեռքում։ Հներից ոչ մեկին։ Իսկ նորերից։ Նիկոլին էլ։ Ինչ եմ տալու ես։ Մարդու իրավունքների պաշտպանը։ Հա, այն իսկականից արժի, արժանի մարդ է, հա։ Չէ, այնա բարձրացրած հարցերը լրիվ ուրիշ է։ Եթե ինքը իրոք իր այդ հարցերը առաջ տանի, վատը չի։ Իրա ծրագիրը վատը չի։ Քոչարյանին։ Ուրիշ ոչ մեկին։ Որը լավ բաներ խոսք կտա, ինչ կանի, դրան էլ ձայն կտանք։ Թող մնա գաղտնիք։ Ոչ մեկին։ Հաստատ ոչ Նիկոլին։ Երևի Սամվել Կարապետյանի կուսակցությանը։ Արժանի չեն ոչ մեկը։ Բայց գիտեք ովքեր են, որ ստեղծել։ Ով ուզում ա լինեն, որովհետև կյանքի փորձը ցույց ա տվել, որ որը բանցանմա պաշտոնի թքած ունի ժողովրդի, այդքան բան։ Ուրեմն Նիկոլ Փաշինյան։ Ինչու հենց Նիկոլ Փաշինյան։ Ես եմ այդ ձև ուզում։ Ոչ մեկին։ Ով էլ լինի, մեր գործը նույնն է մնում, արդեն այնքան ենք հոգնել էս ընտրություններից։ Ընդհանրապես չեմ էլ ուզում պոլիտիկայով զբաղվեմ, չեմ խորանում։ Աստված գիտի, թե ում կընտրեմ, չգիտեմ։ Բալես, ոչ հասկանում եմ, ոչ էլ եմ։ Ես էս տեղացի չեմ, բալես։ Ցուրտ է, գնացեք տուն, մի քիչ տաքացեք։ Ոչ մեկին։ Ոչ մեկին, բացարձակ։ Ինչ ասեմ, բալես, ես իմ չգիտեմ։ Ինչ։ Արման Թաթոյանին երևի, որովհետև ինքը լավ մարդ է։